Ազատամարտիկ Արթուր Այվազյանը, ով ավելի հայտնի է Մանախանունով, քիչ առաջ ազատ է արձակվել, նրան մեղադրանք էր առաջադրվել համացանցում հայհոյելու համար, ինչը որակվել էր որպես խուլիգանություն և բռնության կոչ։ Այվազյանը կալանավորվել էր։ Այսօր վերաքնիչ քրեական դատարանը բավարարել է պաշտպանի բողոքը, Մանախը ազատ է արձակվել։ Նրանք, ովքեր պայքարում են պանթյուրքիզմի դեմ, Սյունիքում կալանավորվում են ապօրինի դրսևորումներով։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Գորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանը։ Ապօրինաբար եւ անհիմն կալանավորեցին Գորիս համայնքի ղեկավար Առուշ Առուշանյանին։ Ցավոք, պետք է ֆիքսեմ մի հանգամանք, բոլոր նրանք, ովքեր պայքարում են պանթյուրքիզմի դեմ, Սյունիքի մարզում կալանավորվում են կամ արդեն կալանավորված են օրենքի կոպտագույն խախտումներով եւ ապօրինի դրսևորումներով։ Աստված պահապան մեր ազգին, թուրքը Սյունիք ոտք չի դնելու, գրել է նա։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը բավարարեց Գորիս համայնքի ղեկավար Հայաստան Դաշնքի падգամավորի թեկնածու Առուշ Առուշանյանին կալանավորելու միջնորդությունը։ Առուշանյանը 2 ամիս կմնա կալանքի տակ։ Քնչական կոմիտեն մեղադրանք է առաջադրել Լոռու մարզի Ջրաշեն համայնքի ղեկավար Վահան Ուռուսյանին։ Նա մեղադրվում է պաշտոնեական լիազորությունները չարաշահելու մեջ։ Դրանից մեկ ամիս անց վերջերս ամսական 100 000 Հայաստանի Հանրապետության դրամ վարձավճարով նույն հողամասը վարձակալության է հանձնել հեռահաղորդակցության օպերատոր ընկերությանը և մինչև 2021 թվականի հունիսի 30-ը ընկած ժամանակահատվածի համար հիշյալ կազմակերպությունից ստացած առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 17 260 000 Հայաստանի Հանրապետության դրամ վարձավճարի տեսքով շահույթ։ Դրա հետևանքով ծանր վրաս է պատճառվել համայնքի իրավունքներին և օրինական շահերին։ Համայնքը զրկվել է իր սեփականություն հանդիսացող գույքից և այդ գույքի օգտագործման դիմաց առանձնապես խոշոր չափերի եկամուտ ստանալու հնարավորությունից։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Լոռու մարզային վարչության աշխատակիցները իրականացրել են օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներ, որի արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ այն մասին, որ Հայաստանի Հանրապետության Պետեկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության Լոռու բաժնի պետը նախնական համաձայնության գալով իր անմիջական ենթակայությամբ գործող օպեր լիազորների հետ միմյանց միջև կատարելով դերաբաշխում և միավորելով իրենց ջանքերը 2021 թվականի մայիս-հունիս ամիսների ընթացքում իրենց լիազորների շրջանակում ականահայտ ապօրինի անգործունեության հարկային օրենսդրության որոշում թույլ տված տարատեսակ խախտումները չարձանագրելու և մեղավոր անձանց վարչական պատասխանատվության չենթարկելու ստուգման ընթացքում իհայտ եկած խախտումները չարձանագրելու համար Լոռու մարզում ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող 4 տնտեսվարող սուբյեկտներից պահանջել և ստացել են ընդհանուր առմամբ առանձնապես խոշոր չափերի 1.900.000 Հայաստանի Հանրապետության դրամ կաշառք, որը բաժանել են միմյանց միջև։ Այս մասին տեղեկացնում են ԱԱԾ-ից։